Մենք վերադարձանք հարգելի եւ սիրելի հեռուստադիտողներ, մենք ունենք ձեզ համար նորություն, այսօրվա Բարի լույսի ավարտից հետո դուք դիտելու եք տեսահոլովակի պրեմիերա, իսկ այսօր մեր տաղավարում է երգիչ Գևորգ Սիրեկանյանը, Բարի լույս, աղանդավոր ֆանտաստիկ մարդ, ու ստեղ գիտես ինչա բաց թողնես նաև շատ յուրահատուկ հումորով մարդ, շատ, դա գիտեն իր ընկերները, իր հարազատ մարդիկ, ովքեր որ մշտապես շփում ունեն իր հետ, մի փոքր ես առիթը չեմ ունեցել, բայց ես չհավատամ, այ Կարեն Գևորգ, խնդրում հիմա ուշադրություն դարձեք էկրանին եւ բացատրեք ինչ լուսանկարներ են, սրանք խնդրեմ։ Գևորգ սպասում էր որտեղ բա պետք է։ Ես ևս սպասում եմ, մի ծանոթ ունենք դիմահարդար, որը ոնց որ ընդհանուր ընկերն է եւ նա X հաղորդումներից մեկի ժամանակ մեր հյուրը պետք է լիներ։ Ու քանի որ ես գիտեի որ Գևորգի ծանոթն է, Գևորգին զանգեցի, ասի Գևորգ շատ լարված ասում է։ Լարված չեմ, եկեք ես պատմությունը պատմեմ, որ ավելի հետաքրքիրն է։ Հայրի կորերի շատ ենք լսում, Գևորգ ջան, դուք պատմեք։ Ան հետաքրքիր է։ Մեր ընդհանուր ընկերը, ով նշեց, որ դիմահարդար է, նոր երգեի պրեմիերա անել, զանգեց, շնորհավորեց, ասեց իմիջիայնոց գիտես, վաղը Բարի լույսին եմ հրավիրված։ Ասի շատ դավա ու Կարենն էր հաղորդավարը, ասի իմ ընկերն է եւ այլն, մի խոսքով։ Հետո գնացի Երևանյան ռեստորանային ակումբներից մեկը, որտեղ որ Կարենն էր աշխատում, եւ նա էլ Կարենն էլ ինձ շնորհավորեց երգի պրեմիերայի կապակցությամբ, ու ոչմ զուգադիպեց էլի, ու ասաց երբ կգաս մեզ մոտ հյուր, ասի դե գիտեմ վաղը մեր ընդհանուր ընկերն է գալու, ասեց ճանաչում ես իրան, ասի այո, նո հիմա է արդեն ընդհանուր ընկեր դարձան ժամանակ անծանոթ էր, հա, ասեց ոնց ճանաչում ես գարն, ասի հա, ասի իմ ընկերներից է, ու ես ընկերներից մեր մյուս ընկերոջ հետ բան եմ խոսում, թե գիտի, ու մեր տեղից մեկի հետ բան ենք խոսում, անդադ Կարենը հարցում է, ինքը ով է, ինչով է զբաղվում, մի քանի բաներ ասա, ասի շատ լուրջ դեմքով է ինքը պատասխան, որ մի այսքան չեմ մտածել, որ կարող է սա սուտ լինել։ Ասեցի դե դիմահարդարա տեսահոլովակների բաներին է մասնակցում, նկարանումներին է մասնակցում, ֆիլմերի, չգիտեմ, ասի դե վերապատրաստումը անցեմ Ադամ Ճյուսյանի թանգարանում, ու հաջորդ օրը եթերում ես ասում եմ, Գոհար, ես տեղյակ եմ, որ դուք Ադամ Ճյուսյանի թանգարանում անցել եք վերապատրաստում ու Գոհարը ասեց Չէ, բայց եթե պետք է։ Լավ, իսկ հիմա անցնենք արդեն բուն թեմա, ինչի համար որ հավաքվել ենք Գևորգ։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Հերթական աշխատանք քեզնով Երևի առաջին հերթին պետք է նշենք մարդկանց, ովքեր որ իրենց մեծ ներդրում ունեն այս ամենում, սկսած տեսահոլովակի ռեժիսորը, միտքը գաղափարը ընդհանրապես ումներ ինչ ոնց ինչու։ Երգի երաժշտության հեղինակը ես եմ եւ Վարդանը Գալստյան, խոսքերը ես ինչ-որ բաներ գրել էի, իմ ընկերներն են ինձ օգնել, Սյուզին Ավդալյան, Զոզը, Շուշանը, ասենց մի քիչ թիմային բան է եղել, աշխատանք է եղել բառերի հետ կապված, ոնց որ Գասպարյանի շատ այսինքն ինչ-որ մի բան պակասել ընկերները փորձեցին դրացնելով է եղել, հա, գործիքավորումը արել է Վարդանը, միքս մաստերինգը արել է Գևորգ Հովհաննիսյան, տեսահոլովակը նկարահանել է Արմենը Գևորգյան, մոնտաժել է Հայկը Մկրտչյան եւ գունային այդ համադրությունն ու գեղեցկությունն էլ ապահովել է Վահան Եփրեմյան։ Ինչ հրաշալի։ Ես այսպեսի մի բան ասեմ, երբ որ առավոտյան պատրաստվում էին եթերին եւ նայում էի տեսահոլովակը։ Երեկոյան է պետք պատրաստվել։ Կներիր ինձ իմ դելետանտության համար, մոռացեք, ես սաղ կտրեք։ Երբ որ ես երեկոյան պատրաստում էի եթերին, ինչևէ, ես գնացի որ տեսնեմ ամենահայտնի տեսահոլովակը, ես ունեմ այդ բնավորությունը, յուրաքանչյուր YouTube-յան դեպքում ես մտնեմ եւ ես մտովի, երբ որ տեսա ձեր ամենահայտնի տեսահոլովակը, դու են ուրիշ տեսակն ես։ Տեղափոխվեցի վերջին զանգիս։ Այ այդքան ոչ վաղանցյալում է եղել դա, ոչ վաղանցյալում է եղել դա եւ քանի որ այդ ժամանակ մենք ավարտում էինք դպրոցը եւ 10 օրը մենք հավաքվում էինք, ես հիշում եմ որ մեր բոլոր հավաքույտներին այդ երգներ Մի րոպե, չասես մենակ որ Գևորգը քո քրաշն է եղել։ Չէ, չեմ ասի։ Երգն էին քրաշը եղել, այդպես ես երիցս ապրել եմ այդ երգի տակ 2010։ Ես մտածեցի թե վերջի զանգին եմ որ բառերը փոխում են երգի։ Դուք են ուրիշ դպրոցն եք։ Մենք արդեն սերունդն ենք, որ նմանօրինակ բաներ չենք անում վերջի զանգին։ Դուք են ուրիշ դասղեկն եք, չէ՞։ Ես մի անգամ արդեն ունեցել, կենեցից մեկի ստուդիայում լսել,
աշակերտներից մեկը իր ուսուցչուհուն ոնց որ շատ էր ուզեցել գովել, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի Պաղարշակյան։ Հա, բայց այժմ ինձ թվում է մի քիչ նասպադ է գնում այդ ամեն ինչ, բայց այդուհանդերձ եկեք սկսենք այդ գործունեության ակունքներից եւ նաեւ ինչ եք արել 2025 թվականին եւ ինչ նորություններ են սպասում 2026-ին մեզ համար։ 2025 թվականին ունեցել եմ մոտավորապես 8 երգի պրեմիերա տեսահոլովակով, մասնակցել եմ տարբեր համերգների, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, միջոցառումների տարբեր, այդպես։ Իսկ 26-ին ինչ որ կան այս պահին գրված նախագծեր, տեսահոլովակներ, երգեր։ Դե հա, երգեր կան, որոնց վրա աշխատում եմ, տեսահոլովակների այդ նկարանման պատրաստություններով ենք զբաղված։ Ու տենց։ Շատ եք շրջագայ եմ նաև Գևորգ։ Տարին 12 ամիս Աստված առաջ Գևորգը այդ կամաց էլի կարենջա։ Ու նաև ուզում եմ նշել, որ Գևորգը օրինակ շատ տեսահոլովակներ ունի, որոնք նկարել է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս արտերկրում ու միշտ ինչ-որ միջադեպեր են տեղի ունենում այդ տեսահոլովակները Գևորգ նոր միջադեպեր ունենք, որովհետև վերջինը ես լսել եմ այն պատմությունը, որ տեսահոլովակի հերոսուհին, որ հրաժարվեց նկարվելուց, արդեն ահագին աշխատանք նկարաններ արել էիք, երբ որ պատճառաբանություն բերեց X եւ հրաժարվեց, հետո պարզվեց, որ ստել էր նա։ Ունենք նոր ինչ-որ պատմություններ կամ այս տեսահոլովակի կապված ամեն ինչ, օքեյ։ Հա, այս տեսահոլովակ նկարել ենք Հայաստանում, Պավելյանում, ստուդիայում, հա, այտենց ռիսկային բաներ չեն եղել։ Էլ չեն, այդ միջադեպից հետո էլ չեն գնում նկարանում։ Չէ, ես ու փորձությունները անբաժան են, ոնց որ ասում են, բայց հետաքրքիր են նաև լինում, այդ ինտրիգային process-ները ոնց որ շատ հարազատ են ինձ դարձել, հռոմում էինք տեսահոլովակ նկարահանելու, ավելի ճիշտ շատ այդպես սպոնտան ստացվեց այնպես, որ ես պետք է գնայի Իսպանիա համերգի, հետո որոշեցինք գնանք Հռոմով, հետո որոշեցինք մի քանի օր մնանք, դե որ մնանք տեսահոլովակել նկարենք, մի խոսքով, սենց վերջի պահին է շատ եղել։ Գնացինք այդ մի քանի օր իմ տեսարանները նկարահանեցինք տեսահոլովակի, վերջի օրն ասի, եկեք աղջիկ բան անենք, ընտրենք, բայց մինչև այդ էլ աղջիկ էինք փորձում գտնենք, ու չէինք համապատասխան իմ պատկերացած կերպարը չէինք կարողանում գտնել։ Ես էլ վիզա չունեմ, որ գայի։ Ունենալու չէր ու գնացել ենք մոլ, սենց բանա ինքը անունը չասեմ խաունթի, հա, նոնց բացատրեմ 3 հարկ է, բայց 3-րդ հարկից կարողանում ես տեսնել առաջի հարկը, սենց օվալ ինչ-որ հա, ինչ-որ տենց շենք է, հա, սենց 3-րդ հարկից ես նայում արդեն խաունթի բոլոր հաճախորդներին արդեն դեմքով գիտեի, մոտավորապես տենց մի ժամի չափ բան էինք անում, փնտրում էինք, ասի լավ եկեք գնանք միտեղ հաց ուտենք, հետո կհասկանանք ինչ ենք անում։ Մի տեղ գնացինք, տեղ չկար նստելու, մի տեղը դուրներս չեկավ ու գնացինք, մեր մյուս ընկերոջ ասինք գնա նստի, հեսա գնանք մի բան վերցնենք բան, եկա տեսնեմ Արտուրը նստել է իմ տեսահոլովակի հերոսուհու կողք, ասի ես այս աղջկան ենք ման գալիս։ Ֆուդկորտում էր պետք ման գալ։ Ինչպես։ Ֆուդկորտում էր պետք։ Չէ, ոչ տենց ռեստորանն ինչ որ տեղ էր, ասի հեսա այս աղջիկը ու բան էր, ռուս էր։ Խոսացինք, ասցինք, դե չասինք, որ համապատրաստից սենց բան, ասի մեզ քաշել են եւ այլն, ապա ասեց երբ պետք է նկարահանենք, ասենք հիմա, որովհետեւ ժամը, ասենք մոտավորապես ժամը 1-ն էր ցերեկվա, իսկ ես ժամը 5-ին արդեն аэроպորտում պետք է լինեի, որ գնայի Իսպանիա, այտենց պահիտակ իրան շորեր առանք, չգիտեմ, այդ մեյքափի հետ կապված մի քանի բաներ ու այտենց նկարի, բայց շատ հետաքրքիր եղավ։ Ու շատ այլ պատմություններ կան, հետաքրքիր Գևորգին։ Բարբերաբար կգանք մեր տաղավար եւ այսպես։ Բացի այն որ կգամ, մենք Գևորգին հիմա հրաժեշտ կտանք մեր եթերում, բայց Գևորգը կմնա սուրճ կվայելենք, ընթացքում մի քանի բան կհիշենք, կպատմենք, դու էլ աչքերդ կբացենք։ Ես պատրաստ եմ եւ չեմ համաձայնվի այս գժական առաջարկին, որովհետեւ նա առավոտյան հանդգնել է առանց ինձ արդեն սրճել, եկան փորձում է մեղքերի որոշակի ձևով քավել։ Գևորգն էինք սուրճ ըմպելու ուղակի դու։ Այդուհանդերձ ես իմ ջրով կգնամ այնտեղ։
Մենք ունենք ձեզ համար անակնկալ, ինչպես ասել էինք, այժմ կլինի տեսահոլովակի պրեմիերա Գևորգ Սիրեկանյան քեզնով, իսկ մենք շնորհակալ ենք, որ մնացիք մեզ հետ, դիտեցիք այսպիսի բարեդրացիական այսօրվա առավոտյան եթերը, մնացեք մեզ հետ, մնացեք Կենտրոն հեռուստաընկերության եթերում։ Ձեզ լավ։